Լոռումարզի Տաշիր քաղաքում օրը սկսվել է բարի լուրով, սննդամթերք է տրամադրվում։ Գործունականալով լսեցին, որ հայտարարություն են տվել հարուսակիրներին օգնությունը։ Արավոտյան ժամը 10-ից, ինչպես Ֆորտունան տեղեկացրել էր, մեկնարկել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրամադրվող սննդամթերքի բաշխումը։ Վաղ արավոտից մինչև 3-ը կարի ֆաբրիկայի առջև հերթեր գոյացան։ 120 տոննա եւ ավելի ահա այսքան սննդամթերք է հատկացվելու ինչպես Տաշիրի, այնպես էլ Թումանյանի ու Ստեփանավանի տարածաշրջանների բնակիչներին, գյուղական համայնքներում օգնությունը կտրվի բոլորին առանց բացառության։ Պատճառը ըստ Կարապետյանի գրասենյակի այն է, որ համեմատած քաղաքային համայնքների գյուղերում աշխատանք հիմնականում չկա, ուստի կարիքավորներն ավելի շատ են, իսկ քաղաքային համայնքներում օգնությունը տրամադրվում է փարոս համակարգում գրանցվածներին։ Սակայն Կարեն Կարապետյանի որոշմամբ բոլոր նրանք, ովքեր ունեն օգնության կարիք, սակայն անապահովության համակարգում գրանցված չեն, կարող են դիմել օգնության բաշխման կետեր և ստանալ սննդամթերքը։ Ի դեպ, Տաշիրում հերթեր գոյացան նաև դիմումների ընդունման կետում։ Մեր պատգամավորը այսպես ասում, եթե մարդը գալիս է, դիմում է, որ օգնության կարիք ունի, ուրեմն ունի, ուրեմն նրան պետք է օգնել։ Ցանկացած մարդով գալիս է, ասում է, որ այդ օգնության կարիքը ունի, անպայման մենք նրան օգնենք։ Ասեմ, որ առաջորդն է, բաժանում ենք ձեր հայտարարությունը, շնորհակալ եմ, ժողովուրդը լավ տեղակ եկել է, եւ այս հերթը, որ այսօր կա, մի քիչ էլ մարդիկ նեղվում են այդ հերթից, նրանից էլ, որ անհանգիստ են, բայց բացադրում ենք, ասում ենք, որ մի քանի օր բաժանելու ենք, հանգիստ գնում են, երբ իրենց հարմար է, գալիս են ստանում։ Տաշիրում սննդամթերքի բաշխումը կավարտվի, երբ օգնություն ստացողների հոսքը պակասի, մինչև վերջին մարդը սա սկզբունք է։ Առաջիկա օրերին սննդամթերքի բաշխումը կսկսվի նաև 32-րդ ընտրատարածքի մյուս համայնքներում, ժամանակացույցի մասին Ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Աստված միշտ իրագործեն հաջողություն, որ միշտ նայում է ժողովրդին։ Լավ է, միշտ լավ ժողովրդին նայած է, հալալյանի։ Մենսապատիվ կոյին, որ իդան ճար մոմենտին, իդան նեղ մոմենտին, մսի օգնություն կուտ։ Սննդամթերք է տրամադրվում նաև ընտրատարածքի բոլոր մանկապարտեզներին առանց բացառության։ Տաշիրում այսօր նաև նուհերի ներկայացուցիչներն էին եկել օգնության ետևից։ Հարցին, թե արդյոք ունեն մանկապարտեզները այս աջակցության կարիքը, չէ՞ որ համայնքապետարանների հոգացության տակ են կառույցները, պատգամավորի օգնականը պատասխանում է, օգնության կարիք գուցե այս դեպքում չկա, բայց երեխաները հավելյալ սննդի կարիք հաստատ ունեն։ Կարապետյանի նպատակը հենց սա է, փոքրիկների սիրելի սննդակարգը հագեցնել քաղցրավենիքով ու անհրաժեշտ այլ սննդամթերքով։ Փառք Աստծո, հիմա քաղաքային բյուջեները բավականին միջոցներ ունեն, բայց միևնույնն է, այդքան չունեն, որպեսզի երեխաների սնունդը բազմազան լինի, բազմատեսակ լինի, քաղցրավենիք, դե երեխա են, քաղցրավենիք շատ լինի, թխվածներ շատ լինեն, ուստի այստեղ նույնպես Կարապետյանը ճիշտ որոշեց, որ գիտեք, երեխային լավ սնունդից վնաս չկա, թող շատ լինի։ Мы выносим большую благодарность за то, что они смотрят нас, детские сады, в первую очередь, потому что я долгие годы работаю в детском саду, и они нам очень-очень помогали всегда. И от имени всех жителей я тоже выношу большую благодарность за то, что они нас не забывают, нам помогают. Огромное спасибо Шат-Шат, Шнуракалюцюным Хайтнум. Այսպիսով սննդամթերքի բաշխման գործընթացը սկսված է, բեռնատարները այլ համայնքներում ևս չեն ուշանա, իսկ այսօր գոյացած հերթերն ու անապահովության համակարգում չգրանցվածների հարյուրավոր դիմումները վկայում են այն մասին, որ օգնության կարիքը իսկապես կա, նշում է Կարեն Կարապետյանի օգնականը։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Տաշիր։